Բարի երեկո ձեզ հարգելի հեռուստադիտողներ։ Դարձյալ ձեզ հետ է Մեծ Հայք հաղորդաշարը եւ նրա հիմնադիրն ու հիմնական վարողը Գնդապետ Խաչատրյանը։ Այսօր մենք դարձյալ հյուր ունենք մեր ստուդիայում։ Ես կներկայացնեմ AMG TV տաղավարի այսօրվա մեր հյուրին Հարություն Բաղդասարյան, իրավաբան, փաստաբան, Հայաստանի փաստաբանների պալատի անդամ։ Շատ ուրախ եմ ձեզ տեսնել, պարոն Բաղդասարյան։ Ես նույնպես։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Շատ ջերմ եւ այսպես մտերիմ հարաբերություններ ենք ունեցել եւ շարունակում ենք ունենալ։ Ձեզ համարում եմ մեր պետական համալսարանի լավագույն շրջանավարտներից մեկը, մեր սերնդի, իմ սերնդի ամենավառ ներկայացուցիչներից մեկն եք մնացել միշտ իմ հիշողության մեջ, մարդ, որը ամենաակտիվ կերպով մասնակցել է մեր ազգային ազատագրական պայքարին։ Շատ չեմ ուզում ձեզ ներկայացնեմ, բայց երկու բնորոշ բան պիտի ասեմ, որը երևի շատ բան կասի հասկացող հանդիսատեսին։ Պարոն Բաղդասարյանը, հարգելի հեռուստադիտողներ, ուրեմն հակաժողովրդական բռնապետության այն դժնդակ պայմաններում եղել է մեր ազգի երկու այսպես արիական ներկայացուցիչների դատապաշտպանը։ Դրանցից մեկը Ցեղակրոն կուսակցության նախագահ Շանթ Հարությունյանն է եղել, որին ռեժիմը համարում էր իր մահացու թշնամիներից մեկը եւ երևի հիմա էլ են համարում, եւ մյուսը Պավել Մանուկյանը, որը եղել է Սասնա Ծռերի այն այսպես 31 հոգանոց փաղանգի մեջ, որը զենք բարձրացրեց եւ ցույց տվեց, որ հայ ժողովուրդը կարող է նաեւ ապստամբել բռնապետության դեմ։ Այս երկու մարդկանց հենց միայն պաշտպանելու համար ես անձամբ իմ խորին երախտագիտություն եմ հայտնում մեր սիրելի եւ հարգարժան պարոն փաստաբանին, պարոն Բաղդասարյան Հարությունին, եւ կարծում եմ, որ մեր ժողովուրդը հասկանում է, որ նման մարդկանց պաշտպանելով պարոն Բաղդասարյանը ցույց է տալիս, որ ինքը քաղաքացիական իսկական դիրքորոշման տեր արիական անձնավորություն է նույնպես, որովհետև նրանց պաշտպանելով ինքը որևէ նյութական շահ չէր ստանալու, այլ ամենալավ դեպքում որևէ գնդակ, հիմնականում թիկունքից կամ եւ այլ կերպով այսպես ասած պետք է դատաստան տեսնեի նրա հետ, բայց նա ոչ մի բանի արժեվ չկանգնեց, որովհետև իր համար, ինչպես տեսնում եք, կարևորը ճշմարտությունն է, արդարությունն է, մեր ազգի իրավունքների պաշտպանությունը։ Դարձյալ ողջունում եմ ձեզ, պարոն Հարությունյան, կարծում եմ այսքանը լիովին բավարար էր պատկերացնելու ձեր բնութագիրը, եւ ես կուզենայի մեր զրույցը այսօր վարեինք հետեւյալ հարցերի շուրջ։ Քանի որ դուք իրավաբան եք եւ իմ կարծիքով մեր հանրապետության այս պահի դրությամբ լավագույն իրավաբաններից մեկը, եւ կարծում եմ, որ մեր ազգը հարուստ է նման անձինք ունենալով եւ թող ձեր շարքերը չպակասեն երբեք ուստվար լինեն ու ոչ ոք չասի թե հայ ժողովուրդը չունի անհրաժեշտ կադրեր, ունենք։ Ինչպես եք դուք վերաբերվում այսօրվա ներքաղաքական իրադարձություններին, որոնցից երևի ամենակարևորն ու ժամանակային առումով մոտը կարծես թե ամբողջ Հայաստանի մասշտաբով հանրաքվեն է եւ ինչ հարցով է այդ հանրաքվեն, ընդամենը ամբողջ ուրեմն դատական օրենսգրքում մեկ հարցի ուրեմն փոփոխության մասին։ Խնդրում եմ ձեր կարծիքը այդ մասին, հարգարժան պարոն Բաղդասարյան։ Շնորհակալություն պարոն Մնացական Խաչատրյան, հաճելի է լսել ձեր գովաբանական խոսքերը, բայց իրոք անկեղծ է եւ պարզապես ես կուզեի, որ ես եղնեմ։ Ինչևէ, Հայաստանում այո, տեղի են ունենում որոշակի փոփոխություններ, այդ նաև իրավական հարցության մեջ այս ամենին վերաբերում եմ շատ մեծ վերապահումով ու հերահավատորեն, որովհետև չի կարելի մեկ ամբողջ սահմանադրության հոդված փոխել, ինչ որ որևէ մեկ անձի աշխատանքից ազատելու համար։ Այո։ Ինչևէ այսօր արդեն այս գործողությունները արվում են, բայց որքան ես եմ հասկանում, քաղաքական իշխանությունը չի կարողանում կամ չի վստահ չի, որ կարող է հավաքել են 650,000 քվեները, այս առումով դիմում է նաև Սփյուռքի մեր հայրենակիցներին Հայաստան գալու եւ այդ օրը մասնակցելու քվեարկությանը, որը տեսականորեն շատ լավ բան է, որովհետեւ
դուք մեր հայրենակիցները, առավել ևս նրանք, ովքեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, պետք է մասնակիցը լինեն Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին, պետք է լինեն իրենց զգան որպես Հայաստանի քաղաքացի եւ կրեն նաեւ այդ պատասխանատվությունը Հայաստանում ձևավորվող կառավարության կամ ձևավորված օրենքների նկատմամբ։ Այս առումով գուցե նաև լավ է, որ եթե դուք կգաք Հայաստան, անկեղծ ասած չեմ հավատում, թե մեկ քվեարկության համար դուք կգաք Հայաստան ու չեմ էլ կարողանում հավատալ, թե հանուն ինչի պետք է գաք Հայաստան։ Ինքը երևույթ է, եթե վաղը մյուս օր սահմանադրության մեջ իրականում այդպիսի փոփոխություններ լինեն եւ այդ փոփոխությունների արդյունքում Սփյուռքի հայությունը կարողանա մասնակցել Հայաստանի պետական կառավարմանը, որը շատ մեծ արդյունքներ կարող է տալ թե Հայաստան երկրի եւ թե հենց Հայաստանից դուրս ապրող հայության համար, սա գուցե ժամանակին վաղը մյուս օր գուցե շատ էական խնդիր լինի եւ այդ խնդիրը կարողանանք լուծել։ Այս պարագայում սահմանադրության փոփոխությունը, որը իդեպ ասեմ վերաբերում է մինչև 2018 թվականի ապրիլի 9 գործած հոդվածին եւ այդտեղ փոփոխությունը հիմնականում արվում է այն պարզ պատճառով, որ սահմանադրական դատարանի դատավորներին կարող էին առաջադրել նախագահ կառավարություն դատարանների ընդհանուր ժողով հերթականությամբ, հիմա հերթականությունը փոխվում է կառավարություն նախագահ դատավորների ընդհանուր ժողով եւ ամենակարևորը, որպեսզի նախկինում Սերժ Սարգսյանի կամ ավելի վաղ Ռոբերտ Քոչարյանի օրոք իսկ այնտեղ դատավորներ կան, որ նշանակվել են նաև Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, որպեսզի այդ դատավորները գնան, այսպես ասած, վաստակած հանգստի։ Բայց իմ մոտ նաև կասկած կա, որ այդ դատավորներից ոմանք կարող են նորից, եթե նույնիսկ այդ հանրաքվեն հաղթի, կարող են նորից նշանակվել։ Այս ամբողջը գալիս է ասելու մի բան, որ Հայաստանում ռեալ կյանքում ռեալ փոփոխություններ տեղի չեն ունենում, տեղի ունենում կոսմետիկ մեկ անձի պատվերը կատարվող փոփոխություններ, որը ըստիս լավ բանի չի հանգեցնելու։ Այո։ Պարոն Բաղդասարյան, ես իհարկե ասացի, թե դատական օրենսդրության փոփոխության մասն է խոսքը, իրականում իհարկե սահմանադրության համապատասխան կետի մասին է խոսքը, բայց դուք շատ լավ գիտեք, որպես իրավաբան, որ 168-րդ հոդվածի երկրորդ կետը հնարավորություն է տալու տեսականորեն եւ ինչու՞ չէ նաեւ գործնականորեն վաղը բողոքարկելու եւ այդ հսկայական 7-ից 10 միլիոն դոլար արժեցող հանրաքվեի ամբողջ արդյունքը, եթե նույնիսկ դա օգուտ լինի այսօրվա կառավարությանը, թափելու ջուրը, եթե նրանք բողոքարկեն համապատասխան եվրոպական մարմիններում դատական եւ արդյունքում կստացվի, որ այդ հանրաքվեն ինչի համար անցկացվեց։ Միգուցե պարզապես հագուր տալու այսօրվա իշխանությունների իշխանամոլ ձգտումներին եւ ինչ որտեղ անուղղակիորեն ասելու, թե իբր տեսեք հասարակությունը մեր հետ է, այսինքն իրենք ուզում են լեգալիզացնել իրենց այսօր տատանվող իշխանության հիմքերը եւ բ փաստորեն դրանով իսկ այն սահմանադրությունը, որի ընդամենը մի կետն են ուզում փոխել եւ փաստորեն ցանկություն չկա փոխելու, այսինքն ռեժիմի ընդունած 15 թվականի սերժական սահմանադրությունը փոխելու մտադրություն փաստորեն իշխանությունները այսօր չունեն։ Ձեր կարծիքը այս մասին խնդրում եմ։ Շնորհակալություն։ Ուրեմն, երբ 2015 թվականին մենք դեմ էինք արտահայտվում սերժական այդ սահմանադրությանը եւ ընդհանրապես ամբողջական սահմանադրությանը, այսօրվա իշխանավորները ասում էին, որ այդ ամենը կեղծորակարգ է։ Նրանք մեզ հետ չէին հակադրվում այդ սահմանադրությանը, չէին հակադրվում այդ սահմանադրության ընդունմանը։ Ինչևէ, գուցե նրանք էին ճիշտ եւ մտածում էին, որ այդ սահմանադրությունը թող անցնի, մեկը վաղը չէ մյուս օր իրենք են գալու իշխանության, գուցե իրենք գիտեին, որ հետո ինչ է լինելու, այսինքն ում հակով են կարում այդ սահմանադրությունը եւ ով է հակնելու։ Չեմ ուզում հաստատ ասել, բայց կյանքը ցույց է տալի, որ ոնց որ թե այդպես է։ Սակայն այսօրվա դրությամբ, եթե այդ սահմանադրությանը մենք ժամանակին ասել ենք ոչ եւ ամեն կերպ խոչընդոտել ենք այդ սահմանադրությանը գալու եւ պարզապես Մուկուչյանը նկարեց այդ հոդվածները, այդ քվեարկության արդյունքները, այո, մենք այսօր էլի վերապահումով ենք մոտենում այդ ամենին։ Հնարավոր չէ մեկ ամբողջական օրենք, մեկ ամբողջական
հիմնական օրենք, որը կոչվում է սահմանադրություն, անընդունելի լինի եւ այդ սահմանադրության ընդհանուր դրույթները հակասող լինեն մեր ազգի, մեր պետության շահերին եւ այդտեղ ինչ որ մի դրույթի փոփոխությամբ այդ սահմանադրությունը լավանա։ Ավելին, այսօրվա քաղաքական իշխանությունը սահմանադրության մեկ հոդվածը փոխելով, բարձ ասում է, որ սահմանադրությունը ինքը լավն է, իրենց համար ընդունելի ընկալելի է, պարզապես այս մեկն ենք փոխում, դրանով իսկ լեգիտիմացվում են այդ նախկին իշխանության կողմից իրականացված գործողությունները։ Մեզ համար ինչն է ցավալի, որ եթե նախկին իշխանությունը իրականում ազգադավեր, հակապետականներ եւ այլն, եւ այսօր այդ ամբողջը շարունակական գնում է, նշանակում է այսօր իշխանությունը այդ իշխանության, նախկին իշխանության օրինական ժառանգորդն է։ Եվ այս է արդեն խոչընդոտում երկրի առաջընթացը կամ զարգացումը, որովհետև եթե երկիրը չի ուզում սկզբունքային փոփոխություններ մտցնել թե իրավական հարթության մեջ, թե քաղաքական, տնտեսական, սոցիալական, այլ պարզապես շարունակում է այն, ինչ նախկինները բերել տվել են, ժողովրդի մեջ մի հետաքրքիր խոսք առաջան, բայց այդ ամբողջ ինչի համար արվեց։ Եվ ձեր կարծիքով ինչի համար էր։ Ունեք այդ հարցի պատասխանը։ Իշխանափոխության համար էր, որոշակի անձանց իմ պատկերացմամբ արդեն Սերժը հոգնեցրել էր այն դրսի տերերին, ովքեր որ իրեն բերել էին իշխանության եւ կար պայմանավորվածություն Սերժին հանելու, մեկ այլով փոխարինելու որոշակի ժամանակահատված ինչ որ առումով այդ հարցերի պատասխանը ես ենթադրում եմ, քանի որ իրենք էլ չունեին, ովքեր այդ իշխանափոխությունը կազմակերպեցին։ Դրա համար որոշակի ժամանակահատված էր պետք, որպեսզի հասկանան, թե վերջին հաշվով ինչ են անելու Հայաստանի հետ եւ ինչ պետք է լինի Հայաստանում։ Ու հարց ավելի շատ միջազգային հարթությանն է վերաբերում, տվյալ դեպքում նաեւ Ղարաբաղին։ Շատ լավ։ Պարոն Բաղդասարյան, փաստորեն, քանի որ Սերժի անունը տվեցինք, Սերժը գնաց Եվրոպա։ Եվ նրա վրայից ոնց որ թե նաև հանելու են բոլոր այդ մեղադրանքները, այդ ծիծաղելի մեղադրանքը ինչ որ 1 միլիոն դոլարի ընդամենը, երբ որ վարչապետը ժամանակին ասում էր երկրից 7 միլիարդ դոլար կողոպտել են, այդ թվում կարծեմ 4-ից 5 միլիարդը միայն Սերժ Սարգսյանը եւ հանգարց ընդամենը 1 միլիոն դոլարի ծիծաղել այդ սալյարկայի գործով է նրան դատում, որն էլ ժամկետ անց գործ է, այսպես ասած, վաղեմության ժամկետ կա եւ ի վերջո նրան վրայից հանելու են այդ ամեն ինչը եւ փաստը այն է, որ կարծես թե նա օրերս Եվրոպա գնալու թույլտվություն ստացավ եւ կարծեմ Հայաստանի Հանրապետությունից արդեն իսկ բացակայում է, դուք ավելի լավ կիմանաք, ներսում է գտնվում։ Չէ, ինձ մի քիչ է հետաքրքրում Սերժը եւ ընդհանրապես իր Չէ, զուտ որպես երևույթ, կարևորը նրա տեղաշարժը չէ, ինքը մի եսի ինչ անձնավորություն չի, բայց փաստը մնում է փաստ, որ երկիրը թալանած ցանկացած մեկը, որը մեզանից մեր ժողովրդից տարել է միլիարդավոր դոլարներ, այսօր կարող է հանգիստ թույլտվություն ստանալ Հայաստանի այսօրվա իբր թե հեղափոխական իշխանություններից ու երկրից գնալ, ասենք ինչպես գնացին բազմաթիվ մարդիկ, ասենք Կոստանյանը, մյուսները եւ այլն, հա, եւ գնալ իրենց մոսկովյան տերերի մոտ օրինակ, եւ վերջ, հարցը փակվեց։ Բայց այդ փողերը, բայց կատարած հանցագործությունները, սրա համար ով պիտի պատասխան տա։ Սրա համար պատասխանատուն այսօրվա իշխանությունն է, սա արդեն պետք է կարողանալ հասկանալ, որ Սերժի կամ նախկին իշխանության կամ Սերժից առաջվա իշխանության Ռոբերտ Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյան եւ այլն, այդ իշխանությունների գործողությունների քաղաքական գնահատականը պետք է այսօրվա այս իշխանությունը տար։ Եթե չի տվել, նշանակում է ինքը իրավահաջորդը շարունակողն է։ Այսինքն ինքն էլ է անելու այնպես, ինչպես նրանք են արել։ Այո։ Եվ գուցե այդ քաղաքական գնահատականով ավելի մեծ հնարավորություն ունենար այսօրվա իշխանությունը ավելի մեծ հեղինակություն վայելելու, բայց քանի որ քաղաքական գնահատականի տալու մեջ պետք է որ նաև անպայման գնահատվեին նաև այն ժամանակվա իրենց գործողությունները, ես ենթադրում եմ սա է պատճառը, որ չտվեցին, եւ երկրորդ, եթե այսօր քաղաքական գնահատականը տան, վաղներ իրենց քաղաքական գնահատականն են տալու։ Մեր կողմից ցանկացած ժամանակ, ցանկացած իշխանության մենք միշտ այդ նույն բանը ասում ենք, ասել ենք, շարունակում ենք ասել, որ իշխանությունը պետք է նպատակ ունենա ծառայելու ժողովրդին եւ ոչ թե իշխանության գալիս են մարդիկ, ովքեր որ այսօր
աշխատավարձ ընդեղից փոկեն կամ պարգևավճար փոկեն, գնան արտասահմանյան շրջագայությունների, թանկանոց մեքենաներ ու դաչաներ ունենան, սա իշխանության այն չտես եղանակն է, չտես ձևն է։ Եթե իշխանության գալիս են մարդիկ, ովքեր ավելի շատ ունեն գաղափարական հենասյուն եւ նաեւ որոշակի առումով նյութապես ապահոված են, ապա իշխանության եկած այդ մարդիկ սկսում են ծառայել ժողովրդին, որովհետեւ իրենց համար արդեն գլխավոր խնդիրը հենց դա է լինում։ Այսօրվա իշխանության համար, քանի որ իրենք ասում են, որ իրենք կոռումպացված չեն, իրենք նպատակ ունեն ընդհանրապես աշխատավարձներ կամ, չգիտեմ, այսպես ասած, օրինական վճարներ ստանալու։ Իրենց քիչ է հետաքրքրում այս առումով, թե Սերժ Սարգսյանը ինչի համար է մեղադրվում։ Իրենց համար կարևորը, որ Սերժ Սարգսյանի գործը ուղարկեն դատարան։ Իրենց նույնպես նաև քիչ է հետաքրքրում, թե ինչով է մեղադրվում Ռոբերտ Քոչարյանը։ Քանի որ որպես իրավաբան եմ ասում, երկու գործերն էլ շատ թույլ են, ենթադրում եմ, որ դատարանում թե Սերժը եւ թե Ռոբերտ Քոչարյանը գուցե նաև ինչ որ կերպ կամ պայմանավորվեն կամ ինչ որ կերպ նրանք կարողանան իրենց գործերում հաջողությունների հասնել, որը որևէ լավ բանի չի հանգեցնելու Հայաստանում, հակառակը դրա արդյունքում կարող է Հայաստանում ավելի լարվածությունը մեծանա։ Իմ պարզ պատկերացմամբ այս նախկին իշխանությունները այսօր քաղաքական ռևանշի են ձգտում եւ այդ քաղաքական ռևանշի ձգտելու հարցում իրենց օգնում է այս իշխանությունը, որովհետեւ ժամանակին նրանք չեն եղել լուրջ քաղաքական գործիչներ, նրանք եղել են միայն պետական պաշտոնյաներ, իսկ հիմա հրապարակային գործիչ են դառնում եւ ավելի շատ ընդգրկում են, այսպես ասենք, ընդդիմադիր որոշակի դիրքորոշում ունեցող մարդկանց։ Դրանով իշտ այսօրվա իշխանությունը իր համար պատրաստում է այնպիսի մի ընդդիմություն, որին այսպես հնարավոր լինի տեսականորեն հաղթել եւ այն ընդդիմությունը, այն ռեալ ընդդիմությունը, որը գոյություն ունի Հայաստանում, ինքը որևէ կերպ այսօրվա դրությամբ լուսաբանված կամ որևէ կերպ իր դիրքորոշումը հայտնելու հնարավորություն չունի։ Սա նույն սերժական գաղափարախոսությունն է, սերժական աշխատանքն է, ամեն ինչ արվում է ընդդիմադիր դաշտը փոշիացվելու, բերում են իրանց համար նշանակում են ընդդիմադիրներ, որոնց հնարավոր լինի, որոնք երևի ունեն կոմպրոմատ եւ որոնց հնարավոր լինի հաղթել, որպեսզի դաշտում մնան մենակ իրենք։ Հայաստանը այդ երևի այդ միակ երկիրն է, երևի այդպես, որտեղ թե ընդդիմությունը եւ թե իշխանությունը ունեն նույն կողմնորոշումը։ Այո, հասկանալի է։ Շատ լավ, քանի որ խոսեցինք թալանված գումարների մասին, պարոն Բաղդասարյան, տվյալներ կային 7 միլիարդ դոլարի մասին եւ դա մենք չենք ասում, Նիկոլ Փաշինյանն էր ժամանակին ասում, հիշում եք, եւ հիմա օրերս նույնիսկ ավելի շատ էր ասում, չէ, 9 միլիարդից, չնայած ինքը հասցրեց պետական պարտքը 9-ի արդեն, ինչեւ է, 1.5 միլիարդ էլ ինքը ավելացրեց եղածի վրա։ Հիմա տեսեք, վերջերս իրավապահ մարմինների ղեկավարների հետ խորհրդակցության ժամանակ նա հայտարարեց, որ այս 2 տարվա ընթացքում վերադարձվել է ինչ-որ մոտ 70-75 միլիոն դոլարի կարգի գումար, չէ։ Դա 7 միլիարդի մեջ, եթե լավ, վերցնենք 7 միլիարդ է, 1% է, չէ կազմում։ 2 տարում 1%, եթե այս արագության վերադարձվի, այսինքն եթե 10 տարի անգամ Փաշինյանի ռեժիմը լինի տեսականորեն, ուրեմն մենք ընդամենը 5% ենք ունենալու այդ թալանված գումարը եւ 95%-ը տանելու են ու վայելելու են նրանք, որոնք հենց դրա համար էլ երևի Փաշինյանին դրել են եւ դուք շատ ճիշտ ասացիք, որ մոտապես ասիկ պայմանավորված ընդդիմություն, պայմանավորված իշխանություն, այսինքն շատ հարմար իրենց համար միջավայր են ստեղծում, ապահով կերպով մեկը մեկից իշխանությունը փոխանցելով, ուրեմն նա գնում է նրան պաշտպանելու պայմանով, նա գալիս է նրան պաշտպանելու պայմանով եւ բնականաբար քաղաքական գնահատական չինի, իրավաքաղաքական համակարգը չի փոխվում եւ բնականաբար չեն դատապարտելու, ժողովուրդն նայում է այս ամբողջ հանդեսին եւ ուրեմն շոուների ձևով փաստորեն կարողանում են այսպես լապշա կախելով ժողովրդի ականջներին շարունակել իրենց իշխանությունը եւ մի շատ կարեւոր բան ասացիք ոնց որ թե նրանք երկուսն են նույն տերեր ունեն կամ նույն կենտրոնից են կառավարվում եթե ես ճիշտ եմ հասկանում ձեզ այդ կենտրոնը պետք է որ Կրեմլը լինի ճիշտ է Ես եմ այդպես մտածում որովհետեւ քանի որ կառավարման ձևերն ու մեխանիզմներն են նույնը Եվ
որքան ես եմ կարողանում հասկանալ թե ընդդիմությունը, թե իշխանությունը ձգտում է ավելի շատ ռուսամետ լինել եւ իրենց պայքարը հիմնականում այն բանի համար է, թե ով ավելի շատ դուրեկան կլինի Կրեմլին եւ ով ավելի շատ Կրեմլից իրենց բարերն ասեմ դաբրոն ստանա։ Հավանությունը կստանա։ Շատ վտանգավոր է, որովհետեւ Հայաստանում ըստ էության արևմտյան կողմնորոշում ունեցող կուսակցություններ եւ արևմտյան կողմնորոշում ունեցող քաղաքական գործիչներ տեսականորեն այսօրվա դրությամբ Հայաստանում չասեմ չկան, բայց ակտիվ գործողություն ծավալողներ չկան։ Սա ոչ թե անհրաժեշտություն է պարզապես այս պահի համար, այլ պարզապես եթե վերջերս խոսում էին չէ թե Տիգրան Մեծի ժամանակ Հայաստան ինչպիսին է եղել եւ այլն, այնտեղ Ալիևին բաներ էին խոսում, պատկերացնում։ Եթե կարողանում ենք հասկանալ, այո, Տիգրան Մեծի ժամանակ Հայաստան, Տիգրան Մեծից ենք եթե սկսում, եթե մի քիչ ավելի առաջ չեն գնում, Հայաստան ունեցել է արևմտյան կողմնորոշում, ինքը գտնվելով աշխարհի կենտրոնում, ինքը կարողացել է եւ գուցե նաեւ կարողանում է լավ մանևրել արևելքի եւ արևմուտքի միջեւ, պարզապես վերջին մի քանի 100 տարին է, որ չգիտես ինչի այդ ամբողջը արևելք-արևմուտքը փոխարինվել է հյուսիսով եւ այսօր Իսրայելի ժամանակներից սկսած երևի բոլորը մտածում են թե ոնց անենք, որ ավելի շատ ռուսաց կայսրին դուր գանք, որպեսզի նա իր օրտնանքը միշտ իրենց գլխին պահի։ Հայաստանում երբ կձևավորվեն այնպեսի քաղաքական ուժ, որը իրականում իր արժեվ խնդիր կդնի քաղաքակրթական արժեքներ, չասեմ եվրոպական կամ արևմտյան, քաղաքակրթական արժեքներ, որը նաև հարիր է մեր ազգային նկարագրին, ապա այդ դեպքում Հայաստանը կունենա զարգացման հեռանկար։ Այս պահի դրությամբ մենք Եվրոպայից կամ արևմուտքից վերցնում ենք այն, որը հարիր չէ մեր ազգային գաղափարախոսությանը, մեր ավանդական մտածելակերպին ու գործելակերպին, նույն թվում նաև Ստամբուլյան կոնվենցիան, բայց որը որ պետք է կարողանանք Եվրոպայից վերցնել, օրինակ օրենքի գերակայությունը, մենք այդ չենք վերցնում, ճիշտ հակառակը, օրենքը այսօրվա դրությամբ աշխատում է այնպես, ինչպես ուզում է իշխանությունը։ Մեկ նախադասություն ավել ասեմ, հիմա շատ կարևոր գործ են անում, ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենք են ուզում ընդունել, որը ըստ իս շատ գովելի է, բայց չեմ հավատում, թե արդյունքի կհասնեն, որովհետև դրանով սեփականատերերը կփոխեն մեկ այլ սեփականատերերով եւ այս առումով դժվար թե կարողանան երկրում լուրջ տնտեսություն ունենալ։ Այսինքն պարզապես այդ գույքը, որ զավթեցին ինչ որ ապօրինի ճանապարհով ձեռք բերած անձանցից, այս զավթած գույքը վաղամիսուր կպահեն իրենց, կվերցնեն պետությանը, հետո կվաճառեն իրենց կոպեկներով, որը շատ վտանգավոր հետևանքներ կարող է առաջացնել։ Ինչևէ Հայաստանում չի իրականացում այնպեսի քաղաքականություն, որպեսզի մենք եւ դուք եւ կարողանանք հավատալ Հայաստանի ապագային եւ այդ որ ասում էին ինքնաթիռներով էսա գալու են Հայաստանը սկսելու է ծաղկել, Հայաստանում սկսելու են ներդրումներ լինեն, այդ ամենը չի լինելու, չի լինում, որովհետեւ որքան ես եմ հասկանում, արդեն մեր հեռուստադիտողները գուցե կհաստատեն այդ ամենը, եթե լավը լիներ, հիմա այս 2 տարվա ընթացքում առնվազն գոնե մի 2 միլիոն մարդ հետ է կացկմել։ Համամիտ եմ ձեզ հետ ձեր հատկապես վերջին նախադասության հետ, պարոն Բաղդասարյան, եւ թույլ տվեք, գիտեք, մի շարք մտքեր առաջ քաշեցիք, նախ արևմտյան ուղղությամբ գործող կուսակցությունը, ինչքան գիտեմ, ակտիվ գործում է եւ ազգային ինքնորոշում միավորումը եւ հատկապես եվրոպական կուսակցությունը Տիգրան Խզմալյանի գլխավորությամբ, կարծեմ նրանց ակտիվությունը կայանում է նրանում, որ մեր ազգային արժեքներն են փորձում բարձրացնել եւ Եվրոպայի հետ կապեր հաստատել, բայց ես կարծում եմ, որ արևմուտքին այդքան կարևոր չի, թե Հայաստանում արևմտամետ կողմնորոշման կուսակցություններ կամ քաղաքական ուժեր կլինեն, թե ոչ, նրանց շատ կարևոր է, որ լինեն, որտեղ իսկապես դուք ճիշտ նկատեցիք, արևմուտքում է զարգացումը, քաղաքակրթությունը, դրա համար արևելքի բոլոր երկրները Չինաստանից ու Ճապոնիայից սկսած եւ իրենց զարգացման հիմքերը վերցել են այդտեղից եւ ուղղված են այսպես ոնց որ հավասարեցվում են արևմտյան քաղաքակրթության զարգացման հետ առայժմ նրանք են թելադրում եւ դա ճիշտ է եւ արևմտյան քաղաքակրթության ակունքներում նաեւ Հայաստանն է կանգնած դուք նշեցիք այդ մասին
Չնայած Տիգրանյան Հայաստանը ինքը ոչ այդքան արևմտյան ուղղվածության էր, այլ սինթեզն էր երկու քաղաքակրթությունների արևելյան եւ արևմտյան, այսինքն ինքը հելենիստական դեր Մակեդոնացու ժամանակ առաջացած հելենիստական քաղաքակրթության կրողն էր եւ զոհ գնաց արևմտյան քաղաքակրթության ներկայացնող Բարբարոս Հռոմին, որը հետագայում ինքը վերցրեց Տիգրանյան քաղաքակրթությունը եւ տարածեց Եվրոպայում։ Այսինքն, այստեղ հետարքիր բան է, որոնց մասին հիմա չարժի պատմական այդ հարցերի մեջ պատմաքաղաքակրթական, բայց Արևմուտքը ուրախ կլիներ, եթե Հայաստանում լիներ հայամետ ուժ։ Օրինակ Փաշինյանը հայտարարել է, թե ես հայամետ եմ, թե ես ռուսամետ չեմ, արևմտամետ չեմ, բայց իրականում պարզվեց ոնց կարա ինքը հայամետը լինի, եթե ռուսական բազան Հայաստանում է եւ տարին մի 4 անգամ գնում է Պուտինի ուրեմն օրինանքը ստանալու կամ այն ոնց ասիկ դաբրոն կամ հավանությունը եւ ընդհանրապես հայկական քաղաքական դաշտը կախված է Կրեմլից։ Եվ մի վերջին դիտողությունը դուք ասում եք փոփոխությունների մասին օրենսդրական, որ դրական որոշ բաներ կան, բայց ցավոք սրտի այդ ամեն ինչը ներքին քաղաքականություն է նշանակում, բայց գաղութում չի կարող լինել քաղաքականություն իրականում, ոչ ներքին եւ ոչ էլ առավելևս արտաքին, ինչպես տեսնում ենք, այդ խայտարակություն է, որովհետեւ գաղութում կարող է լինել զուտ տեղական ադմինիստրատիվ օրենքների կամ կանոնադրությունների ինչ որ փոփոխություն, ոչ ավելին, քանի որ ազգային պետականություն որպես այդպեսին Հայաստանը չի կայացել, ամենամեծ ցավով եմ ասում այս բանը եւ երևի հենց այդ պատճառով է որ դուք շատ ճիշտ նկատեցիք որ այդ 2 միլիոն հայությունը չի գալիս այո մենք այսօր ոչ թե 2 միլիոն ընտրող պիտի ունենանք Հայաստանի Հանրապետության այլ առնվազն 4-ից 5 միլիոն որովհետեւ 2-3 միլիոնին Նիկոլ Փաշինյանի նախորդ ռեժիմները Հայաստանից դուրս են վռնդել ինքն էլ փաստորեն իր քաղաքականության ոչ թե նպաստում է դրանց վերադառնալուն այլ ընդհակառակը կարծես կատարելով իրենց ընդհանուր տերերի մոսկովյան հանձնարարությունը աշխատում է հերրու պահել Հայաստանից, որովհետև եթե դրանք վերադառնան, իմ կարծիքով, եւ կարծում եմ դուք էլ դրանք համաձայնվեք, նրանք չեն կարողանալու իշխանությունը պահել, ահա թե ինչու երկրի կոպիտ ասած բաժնետերերի մեծ մասին հեռացրել են, որպեսզի իրենց փայը շատ մնա մեկ եւ երկրորդ ապստամբող նյութը կռվող ուժը զանգվածը քիչ լինի։ Սա է պատճառը, իհարկե մենք ձեզ երբեք մենակ չենք թողնի եւ մեր դրսում գտնվելը ու այդ զանգվածի գտնվելը իրենց համար վտանգավոր է։ Ուստի իրանք ոչ միայն շարունակում են այդտեղ ներսում քայքայել հաջորդի միասնությունը, այլև իրենց չար գործը կատարում են նաեւ Սփյուռքում։ Դրա համար Հայաստան-Սփյուռք այս հերոստակամուրջների եւ ընդհանրապես մեր կապի իմաստը նաեւ դա է, որպեսզի կոորդինացված կերպով աշխատենք մեր հայության ընդհանուր նպատակների իրականացման եւ Հայաստանի բարձրացման վրա։ Համամիտ եք սրա։ Համաձայն եմ ձեր հետ եւ դա շատ կարեւոր աշխատանք եք դուք կատարում, դա պարզապես այսօրվա հրամայականն է, հույս ունենք, որ իսկապես այդ ամբողջ արդյունքի կբերի, որովհետեւ ազգային մտածողություն ունեցող ուժերի մեծ մասը ու այդ ազգային մտածողների մեծ մասը գտնվում են այսօրվա դրությամբ նաև Հայաստանից դուրս։ Այլ խնդիրը թե ինչի համար են նրանք այսօր Հայաստանից դուրս, բայց շատ կարևոր է, որ այդ ամբողջ ուժերի կոնսոլիդացիան տեղի ունենա։ Գիտեք, երբ մարդիկ պարզապես իշխանության են գալի, թեկուզ նաև այդ ազգային հողի վրա, բայց պարզապես իշխանության հասնելուց հետո մոռանում են այն ամբողջը ինչի համար իրենք եկել են եւ ում պետք է որ ծառայեն, նրանք անմիջապես տեղափոխվում են այն դաշտ, ովքեր որ իրենց բերել են։ Հայաստանում ինչի է այսօրվա դրությամբ դժվար իրականում քաղաքականությամբ զբաղվելը, դուք ասացիք, որ արևմտյան եվրոպական կողմնորոշում ունեցող կուսակցություններ կան, հա, բայց դրանցից ոչ մեկը խորհրդարան կամ կառավարություն չի մտնում։ Նրանք արտախորհրդարանական են, ճիշտ է։ Դրանք ամբողջ խնդիրը նա է, որ կարող են մարդիկ լինել, ովքեր խոսեն մեծ գաղափարների եւ իդեպ դուք շատ հստակ սինթեզեցիք այդ իրավիճակը, որտեղ որ գտնվել է կամ գտնվում է Հայաստանը, որովհետեւ իրականում հայերիս մեջ կա մենք էությամբ արևելյան ենք, ոգով արևմտյան ենք, որովհետեւ մենք այդ խիզախությունը, հզորությունը ունենք, բայց նաեւ ունենք որոշակի առումով հեզություն, որոշակի առումով նաև կախվածություն։ Երևի սա պետական մտածողությունն է մեր մոտ ինչ-որ կերպ նաև պակասել, որովհետև բոլոր ժամանակաշրջաններում մենք փորձել ենք հասկանալ, թե որ տերությանը պետք է ավելի շատ մոտ լինենք, արևելյան տերություններին, թե արևմտյան տերություններին։ Սա գաղափարախոսություն է, որ երևի տարիների ընթացքում կամ դարերի հազարամյակների ընթացքում մեր մոտ ձևավորվել է։ Բայց այսօր կան չեն մարդիկ, ովքեր
հենց հայակենտրոն եմ մտածում եմ, որ Հայաստանն է կենտրոնը եւ Հայաստանից է տեղափոխվում ամբողջ աշխարհում քաղաքակրթությունը, թե արևելք եւ թե արևմուտք։ Եվ եթե մենք կարողանում ենք այդ կենտրոնի տերը լինել, եւ պատահական չի, որ այսօր շատ ուժեր ուզում են, որ Հայաստանում իրականում իրենց խարիսխը ձգել, խարիսխը գցել, որովհետեւ պարզ հասկանում են, այս տարածաշրջանում լինել ունենալ իշխանություն, սա ենթադրում է նաև ազդել ինչպես արևելքի վրա, ինչպես արևմուտքի, այնպես էլ հյուսիսի վրա։ Էլ չեմ ասում, որ այսօր հիմա Հայաստանի մոտ, շատ մոտ տարածքում Սիրիայում տեղի ունենում իրադարձություններ, որոնք ուզած թե չուզած պետք է անդրադառնան Հայաստանի վրա եւ ցավոք սրտի, որքան ես եմ հասկանում, Հայաստանի իշխանությունները դրան էլ պատրաստ չեն։ Այսինքն մենք խնդիր ունենք Հայաստանում ձևավորել այնպիսի իշխանություն, որ հասկանա, որ ինքը պետք է այդ տարածաշրջանում թելադրողը լինի։ Քանի չկա այդպիսի իշխանություն, Հայաստանը միշտ ընկնելու է ազդեցության գոտին, ազդեցության տակ։ Եվ հնարավոր է, որ այդ ազդեցությունը վաղուց որ փոխվի, ուրիշ ազդեցություն լինի, բայց ելի դա հայակենտրոն չլինի։ Շնորհակալություն պատասխանի համար, քանի որ դուք Վայոց ձորի բնակիչ եք եւ նվիրյալ այդ մեր Սյունիք նահանգի, Մեծայքի Սյունիք նահանգի այդ հրաշալի գավառի, որը հայտնի է իր բազում, ուրեմն պատմական եւ հնագիտական ու մշակութային նշանավոր վայրերով, այդ թվում կարծեմ այնտեղ է գտնվել աշխարհի ամենահնագույն կոշիկը, այնտեղ է գտնվում աշխարհի ամենահնագույն գինեգործարանը, այսպես ասենք, եւ էլի բազում բաներ։ Ես ձեզ որպես նվիրյալ Վայոց ձորեցու եւ նաեւ ազատագրական շարժման 20-րդ դարի սկզբի ազատագրական շարժման նշանավոր դեմքերից խմբապետ Յապոնի հայրենակցի կուզենայի մի բան հարցնել, հարգելի պարոն Բաղդասարյան։ Վայոց ձորը կանգնեց այս մեր վերջին տարիներին հայոց ազատագրական շարժման առաջի գծի վրա, երբ որ ուրեմն բարձրացավ Ամուլսարի հարցը։ Ամուլսարը թվում էր, թե երկրորդական խնդիր է, բայց տեսեք, սա մեր ժողովրդի համար կենսական նշանակություն ունեցող կարծեմ հարց է, հարց, որից կախված է մեր ժողովրդի զուտ ֆիզիկական գոյությունն ու ապագան, որովհետև Վայոց ձորը տեսեք գտնում է մի տարածքում, որ իրար է կապում Արարատյան դաշտը եւ Սյունյաց լեռնաշխարհը, իրար է կապում մի կողմից Նախիջևանը, որ առայժմ դեռ մերը չի, պիտի վերադարձվի եւ մյուս կողմից ուրեմն Քարվաճառի շրջանը, որտեղ Արցախի այդ հատվածն է, ուրեմն եւ մյուս կողմից էլ Գեղարքունիքը Սևանով։ Տեսեք, ուրեմն կենտրոնում է գտնվում մեր մի շարք կարևոր մարզերի ու տարածաշրջանների, որոնց մի մասը կոնկրետ Նախիջևանը դեռ մերը չէ, բայց նա այդ կապող օղակը լինելով նաև բացի քաղաքական, ստրատեգիական նշանակությունից ունի նաև զուտ տնտեսական եւ այսպես ասենք հայ ժողովրդի համար գոյատևման նշանակություն։ Ես ուղղակի ուզում հիշեցնել, որ այդտեղ խնդիր կա ջրային ռեսուրսների, որոնք ամեն կողմ ուրեմն գնում են Վայոց ձորից բոլոր ուղղությունների վրա եւ մի վիթխարի ավազան այդտեղից է սնվում։ Ինչ եք կարծում, այսօրվա կառավարությունը շարունակում է մնալ այն հակաժողովրդական, այն դավադիր գաղափարի վրա, որ պետք է Ամուլսարը շահագործվի որպես հանք, թե ի վերջո նրանք նահանջեցին Վայոց ձորեցների եւ ամբողջ հայ ժողովրդի միասնական, այսպես պաշտպանական շարժման ուրեմն ազդեցության տակ։ Շնորհակալություն հարցի համար, դուք իմ այդ նուրբ լարերին կպակ, այո, լինելով ծնունդով Վայոց ձորցի, հերհերցի, ես շատ պարզ եմ հասկանում, որ Աստված մի արած է, եթե հանկարծ Ամուլսարի հանքը որպես Ամուլսարը բացվի որպես հանք։ Ուրեմն հարցն այն չի, որ Ամուլսարից այդ ամբողջ հանքանյութը, որ հանեն Հայաստանը ընդամենը ստանալու է տարվա ընթացքում 50 միլիոնի եկամուտ, եթե ստանալու է։ Հարցն այն է, որ այդ ամբողջ հետագայում պետք է լվացվի ցիանիդով, հարցն այն է, որ այդ ամբողջ ապարները, թփային դրենաժը, որը հանքարդյունաբերության արդյունքում ջրերը, թթվային ջրերը շատ հնարավոր է հասնեն որոտան արփա այսօրվա դրությամբ չգործող թունելին եւ այնտեղից թափանցեն թունելի միջով դեպի Կեչուտի ջրամբար եւ այնտեղից Սևանալիճ։ Ուրեմն ամբողջ տարածաշրջանը, ինչպես դուք նկարագրեցիք,
ընկնելու է շատ լուրջ հարվածի տակ։ Էլ չեմ ասում, որ այդ ամբողջ ջրերը ներթափանցելու են արփագետ, իսկ Վայոց ձորի ամբողջ տարածքը սնվում է արփագետից, արփան պարզապես այդ Վայոց ձորցիների համար այդ միակ սնուցող գետն է, որը հնարավորություն է տալիս իրենց ինչ-որ ձևով այդ գյուղատնտեսությամբ զբաղվելու։ Էլ չասեմ, որ այդ նաև օդի եւ բնության աղտոտվածությունը արդեն կարող է հասցնել մի այնպիսի չափանիշների, որ ջերմուկում որպես առողջարանային վայր այլևս հանգստացողներ չլինեն, այդ ամբողջը ազդի նաև ջերմուկ հանքային ջրի վրա, ազդի նաև ջերմուկի հակառակ կողմը քարավաճառում գտնվող այդ հանքային ջրի վրա, նաև կենթանական աշխարհի եւ բուսական աշխարհի որոշակի ռեպտիլյաններ կարող են վերանալ, ինչևէ մենք ունենալու ենք մի ամայի տարած հանուն նրա, որ երկիրը չակերտների մեջ եմ ասում, տարվա ընթացքում կունենա 50 միլիոն եկամուտ եւ որոշակի անձիկ պարզապես ստանան միլիարդներ։ Հասկանալի է։ Էլ չասեմ, որ ամենայն հավանականությամբ, որովհետեւ ես ծանոթ եմ այսօրվա Լիդիանի տնօրենի հոր աշխատություններին եւ այն ժամանակ 60-70-ական թվականներին, երբ մեր տարածքներում եւ ես հիշում եմ դպրոցական երեխայի, երբ մեր տարածքներում իրականացնում էին գեոդեզիական աշխատանքներ, կլոր փոսեր էին փորում։ Ու ես հիշում եմ, որ այդ քարերը որ հանում էին ու մեծերն էլ ասում էին, թե մի գնացեք այդ փոսերի մոտը մի կանգնեք, ասում էին գետնի տակից կարողա բաներ դուրս գան, դե բնականաբար տարիքով մարդիկ վախեցնում էին, թե ընդերքից բաներ են դուրս գալի եւ ես հասկանում եմ, որ շատ ճիշտ էին ասում, որովհետեւ այո, այդ խողովակների միջով դուրս էր գալի ճառագայթ, դուրս էր գալիս այն ճառագայթները, որոնք հետագայում հասկացանք, որ իրենցից ներկայացնում են ռադիոակտիվ նյութեր։ Եվ այսօր Վայոց ձորի բնակչության շատ մեծ մասը իրականում ունի որոշակի այդ խնդիրներ առողջության հետ կապված, որովհետև եթե մենք անդերքին հանկարծ ձեռք ենք տալի, այսինքն որոշակի տարածքներ փորձում ենք բացել եւ այլն, այդտեղից տեղի ունենում ճառագայթում։ Դա բավական չէր, որ Արփասեվան թունելը կառուցվեց եւ այսօրվա դրությամբ այդ ամբողջը իհարկե լցված է ջրով կամ լցվում է ջրով եւ դա ինչ որ կերպ դուրս չի գալի, բայց այն աշխատանքը, որ այսօր ուզում են անեն Ամուrsարի համար, այսինքն բաց հանքարդյունաբերությունը, սա ինքնին ոչ միայն Վայոց ձորը, այլ ամբողջ Սյունիքը եւ այդ հարական ամբողջ տարածքները կընկնեն հարվածի տակ։ Այո, շնորհակալություն պարոն Բաղդասարյան։ Հուսով եմ, որ Աստված խելք եւ միտք կտա այսօրվա այսպես կոչված իշխանավորներին եւ եթե չէ, գոնե ժողովրդին կտա այդ խելքը, միտքը, հզորությունը, որպեսզի փոխի եւ իշխանության բերի այն մարդկանց, որոնք կհարգեն մեր ժողովրդի ներկան եւ կաշխատեն նրա ապագայի համար։ Բայց ներողություն եմ խնդրում։ Իհարկե, անշուշտ։ Խաչատրյան, ամբողջ խնդիրը հետեւյալն է, երբ որ այս ժամանակ ասում էինք Ամուrsարի համար եկեք հանրաքվե անենք, այնտեղ իշխանության ներկայացուցիչներն ասում էին, թե ինչ պարտադիր է, որ իմ հարևան Պողոսը գիտակցի, թե ինչ է անում, երբ որ այսօր այդ նույն իրենց հարևան Պողոսը պետք է գնա իրենց համար այո ասի, Ամուrsարը իրենց համար, չգիտեմ, Պողոսների մակարդակի խնդիր է, իսկ Ամուrsարը շատ ավելի գերագույն խնդիր է, քան այսօր Սահմանադրական դատարանի ինչ-որ դատավորի մեկ այլով փոխելը։ Եվ երբ իրականում անհրաժեշտ է իշխանությունը, որ պետք է ժողովրդի կամքը հարցնի, դա չի անում։ Ավելին, մի երկու օր առաջ ասին, դե կարող է, եւ ճիշտ էին ասում, օրենքով կարող է 200,000 մարդ ստորագրություն հավաքի եւ ինքը դնի հարաքվեի։ Այսինքն ուզում եմ ասել, որ Ամուrsարը իշխանության համար չի խնդիր։ Ամուrsարը ժողովրդի համար է խնդիր։ Ուզում են ասեմ, որ իշխանությունն ու ժողովուրդը տարբեր են։ Իդեպ իրենք այն աստիճանի երբեմն պրիմիտիվ են վարվում, որ պարզ հասկացում են, որ իրենք կտրված են ժողովրդի։ Իրենք գաղութային իշխանության կամակատարներն են, դա պարզ երևում է նաև դրանից եւ մյուս գործողություններից, եւ բնականաբար հանրաքվեն ոչ թե նրա համար է, որպիսի
ինչ որ 7 մարդու հարց լուծվի, որոնց վաղուց 2 տարի առաջ պետք է բանտերում նստեցրած լինեին այ ժողովրդի դեմ կատարած հանցագործների համար իշխանությունը բռնազավթելու եւ դրան նպաստելու համար նախորդ ռեժիմների եւ այլն։ Չնայած այս ռեժիմն էլ պակաս չի որևէ բանով։ Ուղղակի ավելի լեգալ կերպով թալանում է ժողովրդին, պարգևավաճառներին եւ այլ ամանտակ։ Բայց պարոն Բաղդասարյան, խնդիրը նա է, որ գաղութատեր կայսրությունը Ռուսաստանը այսօր ուզում է այսօրվա այդ փաշինյանական ռեժիմի ձեռքով լեգալիզացնել իր գաղութային իշխանությունը Հայաստանի վրա, թաքնված իմաստը սա է։ Եվ դրա համար նրանք ամեն գնով փորձում են լեգալացնել Փաշինյանի կառավարությունը, դրանով իսկ այդ գենսեկական, որովհետև դա սուպերվարչապետական սահմանադրություն չէ, գենսեկական սահմանադրություն է, որտեղ Պոլիտբյուրոյի ձևով տեղական գաղութային ռեժիմը իշխելու է եւ ցանկացած իրենց ուզած մեծամասնությունը հավաքելու են այդ պարլամենտում։ Եվ սա է խնդիրը, որի համար շահագրգռված Մոսկվան դրդում է նրանց, որ անպայման Հայաստանում այդ հանրաքվեն անցկացնեն։ Սա մի կետի փոխման հարց չէ։ Սա գաղութային ռեժիմի փաստացի լեգալիզացիայի հարցն է, ինչպես մայիսի 9-ին եվրոպական եւ այլ երկրների ղեկավարներին կռեմլ հավաքելով Կարմիր հրապարակ Պուտինը փորձում է լեգալիզացնել իր կործանման մոտեցող կայսրության ուրեմն վարկը եւ իր իշխանության շարունակություն որպես Ռուսաստանի պրավիցել գերիշխան այնպես էլ ուրեմն նա գաղութում հայկական գաղութում իր իշխանությունը շարունակելու համար եւ բնականաբար արդեն ամուլ սարները եւ մյուս 400 սարերը որոնք իրենք թալանում են կշարունակվեն ուրեմն գիշատչաբար թալանվեն Ռուսաստանի կողմից եթե հայ ժողովուրդը կամավոր գնա այդ թակարդ հանրաքվեին այո ասի թե ոչ ասի կարևորը մասնակցելն է եւ դրա համար է որ մեզ դիկտատորներով կանադաներից ամերիկաներից ֆրանսիացիներից կանչում են որ քվեարկենք այդ գաղութացման համար ես ուզում եմ հայ ժողովուրդը սա շատ լավ հասկանա բայց քանի որ շուշափեցին գաղութատիրոջ Ռուսաստանի հարցը արդեն որ երրորդ անգամ որտեւ նրա ականջները ամեն տեղից երևում են ուզում եմ ձեզ մի բան ասել եւ ձեր հետո ձեր կարծիքը խնդրել տեսեք Ռուսաստանը ես համարել եմ եւ հիմա էլ համարում եմ որ Հայաստանի բնական դաշնակիցն է, դա կոչվում է естественный союзник։ Ինչպես բնական դաշնակիցն է օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները, բայց Ռուսաստանը լինելով բնական դաշնակից Հայաստանի եւ մի շարք այլ երկրների համար, երբեք չի կարողանում օգտվել այդ մեծ առավելությունից, որովհետեւ ինքը այդ երկրն է Հայաստանի եւ մյուսների վրա նայում է որպես ստրուկների, ինքը ստրկատիրոջ, ճորտատիրոջ հայացքով է նայում նրանց։ Նա չի կարողանում դաշնակից ընդունել, որովհետեւ այդ մեծապետական հովերը, որ ունի նրա վերնախավը, եւ գալիս է դա իր ժողովրդի բնավորությունից ցավոք սրտի, որտեւ ամեն ժողովուրդ արժան է իր կառավարությանը։ Թույլ չի տալիս, որ նա այդ երկրների հետ վարվի որպես դաշնակիցների։ Եվ սա էլ Ռուսաստանին ամեն անգամ տանում է կործանման։ Իսկ օրինակ տեսեք Միացյալ Նահանգները Հայաստանի եւ մյուս այդպիսի երկրների նայում է որպես դաշնակիցների եւ դա է պատճառը որ Ռուսաստանից մենք ստանում ենք Քեմալ Լենին պայմանագիր որով Թուրքիան եւ Ռուսիան ընդ որում արդեն կործանման դատապարտված եւ Ռուսաստանի կողմից փրկված Թուրքիան եւ Ռուսիան կիսում են մեր հողերը բաժանում են մեր երկիրը ոչնչացնում են մեր պետականությունը եւ նույնիսկ ոչնչացնում են մեր ապագան, որտեղ այդ Մոսկվայի պայմանագրի, գիտեք, 8-րդ կետում դրված է դրույթներ, որոնցով թույլ չեն տալիս նույնիսկ ապագայում պայքարելու մեր ազգային իրավունքների համար, որպեսզի պահպանվի տարածաշրջանի այսօրվա քաղաքական ճարտարապետությունը։ Եվ իսկ Միացյալ Նահանգները տեսնում են, որ 100 տարի առաջ եւ այս տարի 100-ամյակն է լրանում Ուրեմն ապրիլի 23-ին ճանաչեց Հայաստանը որպես միակ պետությունը Կովկասում, ընդ որում սահմաններով, որի մեջ Արցախն են մտնում, որի մեջ Նախիջևանն են մտնում, անգամ Ջավախքը, այսինքն վաղը մյուս օր որ հարց դնեն Արցախի հարց բան, այս ինչ որ ընտրություններ երևի դրա մասն էլ կհասնենք խոսել, այդպիսի խնդիր չկա, Հայաստանը ընդհանրապես դեօկուպացիա է արել, այսինքն իրեն հասանելի հողերը ետ է ստացել, որը ճանաչված է նաև Անտանտի գերագույն որոշմամբ, եւ այդ երկու կարևոր ճանաչումների 100-ամյակը, որոնցից մեկը հունվարի 19-ն էր Եվրոպայի կողմից եւ մյուսը Ամերիկայի կողմից ապրիլի 23-ին, վստահ եմ մեկը չնշվեց այսօրվա այս գաղութային իշխանությունների կողմից, արդեն պարզ է ինչու, եւ մյուսն էլ չի նշվելու, բնականաբար, որտեղ մահացու է իրենց համար, եւ Սևրի պայմանագրի օգոստոսի 10-ի 100-ամյակն է գալիս եւ նոյեմբերի 22-ն է գալիս է Միացյալ Նահանգների պրեզիդենտ Վուդրո Վիլսոնի կողմից Հայաստանի Վիլսոնյան սահմանների ճանաչման, այսինքն արևմտյան Հայաստանի մի զգալի մասը մեր ժողովրդին վերադարձնելու 100-ամյակը
Եվ այս բոլոր դեպքերում մենք տեսնում ենք, որ Ամերիկան լինելով բնական դաշնակից, նաև նորմալ քաղաքական մտածողությամբ ճիշտ դիրքորոշում է գրավում, որովհետև Հայաստանի մեջ տեսնում ենք քաղաքակրթության կարևոր մասերից մեկը։ Դրա համար Միացյալ Նահանգներում ամենտեղ բոլոր ժողովուրդների լեզուներով գրված է պատերին, դա կլինի հիվանդանոցներում, դա կլինի խանութներում, հյուրանոցներում, ամենուր։ Որովհետև նրանք չեն խորշում բոլոր գույները հարգելուց, բոլոր լեզուները, բոլոր մշակույթները։ Դրա համար ամերիկյան դեսպան օրինակ Հայաստանում եւ նրա ամբողջ աշխատակազմը դեսպանության հայերեն է խոսում, հատկապես տոներին։ Իսկ ահա նայեք ռուսական դեսպանին եւ իր աշխատակիցներին, միայն ռուսերեն, այդ մեծապետականությունը, այդ չվանլիվես, որ կա իրանց մոտ, այդ իրենց ուրեմն վելիկոռուսական շովինիզմը խեղդում է եւ դրա համար իրենք չկարողացան օգտագործել բնական դաշնակից լինելու իրենց այդ հատկանիշը եւ դրա համար էլ Ռուսաստանը դարձավ եւ հայ ժողովրդի գերեզմանափորը այս տարածաշրջանում իր կարծիքով եւ հատկապես իր սեփական կայսրության, որտեղ արդեն որ երրորդ անգամ այդ կայսրությունը ոչնչացման է դատապարտում եւ վերջնական կործանումը շատ հեռու չէ, կարծում եմ։ Ես կուզենայի այս մասին ձեր խոհերով կիսվեիք մեզ եւ մեր հեռուստադիտողների հետ, համեցեք։ Տեսեք, այսօր Ռուսաստանը մեր տարածաշրջանում իրականացնում է նույն քաղաքականություն, ինչ որ 100 տարի առաջ արել էր մեր գլխին։ Թուրքիան եւ Ռուսիան, այսինքն Էրդողանն ու Պուտինը որոշեցին, որ Իդլիբում հրադադար պետք է լինի եւ մարտի 15-ից հետո զորքերը պետք է հանեն, այսինքն որոշեցին, թե երկու երկիր որոշեցին, թե երրորդ երկրի տարածքում ինչ գործողություններ պետք է անեն։ Տեսեք, ուղիղ 100 տարի առաջ այդ նույնը Ռուսաստանն ու Թուրքիան որոշում էին, թե Հայաստանի որ տարածքը ում պետք է հանձնեն եւ որտեղ ով ինչ իշխանություն պետք է ունենա։ Ուրեմն սա նույնիսկ 100 տարվա ընթացքում այս երկրների ակտիվ քաղաքականության մեջ որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Մենք որ խոսում ենք ազգային պետություն, ազգային պետականություն ունենալու խնդրից, ամբողջ հարցը սա է, որ երբևէ մենք ի վիճակի լինենք այն միջազգային պայմանագրերը, որոնք վերաբերել են Հայաստանին եւ որոնք թե միջազգային իրավունքի տեսանկյունից, թե ներպետական իրավունքի տեսանկյունից չի համապատասխանում գործող առողջ դատողությանը, տրամաբանությանը։ Այդ բոլոր պայմանագրերը պետք է վերանայվեն։ Սա ազգային պետության ձևավորման հիմնական խնդիրը։ Թե չէ այսօր մի մինիստրի կտած 1.5 միլիոն մեկին մի քիչ ավել, մի քիչ պակաս, սա 8-րդական։ Մենք այսօր պետք է կարողանանք ամբողջ համաշխարհային հանրությանը ներկայացնել, որ մենք օկուպանտ չենք, այնպես ինչպես Ալիևը մեզ ներկայացրեց եւ մեր իշխանության ներկայացուցիչն էլ բերանը ջուր արարել նստել է։ Ամբողջ խնդիրը սա է, որ համաշխարհային քաղաքակրթությունը կարողանա հասկանալ, մենք ընդամենը վերականգնում ենք այն, ինչ համաշխարհային քաղաքակրթությունը մեզ տվել է, իդեմս նաեւ առաջին աշխարհամարտից հետո տեղ ունեցած արդեն սահմանների բաժանման արդյունքի իդեմս Վիլսոնի գծած քարտեզի։ Մենք վերականգնել ենք այն պատմական արդարությունը, ինչը այսօրվա դրությամբ նաև որոշակի երկրների համար ինքնին սկզբունք է հանդիսացել, մասնավորապես Իսրայել պետության համար իրանք վերականգնել են իրենց պատմական արդարությունը իրենց հայրենի հողի վրա 2000 տարի հետո։ Մենք այսօր վերականգնել ենք մեր պատմական արդարությունը Արցախ աշխարհի վրա եւ Արցախը ոչ այլ ինչ է, քան Հայաստանի մի մաս, այնպես ինչպես ընդհանրեք Նախիջևանը, Կարսը եւ մյուսները։ Մենք պետք է կարողանանք այդ ամբողջը ցույց տալ համաշխարհային հանրությանը, որ գոյություն ունեն փաստաթղթեր, գոյություն ունեն դիվանագիտական խողովակներ, որոնք այն ժամանակ աշխատել են, եւ այսօրվա դրությամբ գոյություն ունի երկիր, որը ըստ էության տարիներ շարունակ օկուպացրել է մեր տարածքները, ոչ թե մենք ենք օկուպանտ, այլ այն երկիրը, որ 70 տարի ապօրինի ինչ որ կուսակցական որոշման ուժով մեր տարածքը վերցրել բռնակցել է Ադրբեջանի։ Եթե Մյունխենում կարողանայինք մենք այս ամենը ներկայացնել, ոչ թե ասեինք, որ գիտեք ինչ, սկզբից Կավբյուրոյի որոշումը մեր օգտին է, իսկ հետագայում մեր դեմ եղավ, հակառակը ճիշտ հակառակը պետք է կարողանայինք ներկայացնել, որ Կավբյուրոյի որոշումը ըստ էության անօրինական էր եւ դրա դեմ հանդես է եկել դեռևս 21 թվականի հունիսին Նարիմանովը, բաց հասկացնելով, որ կուսակցական որոշումով երկրի տարածքային հարց չեն լուծում։ Հա, բայց այդ ժամանակ ինքը կողմ էր, երբ որ տվեցին իրենց, շատ կողմ էին, բայց երբ որ հանգարց հայտարարեցի, որ Նախիջևանն ու Արցախը Հայաստանին է պատկանում, այդ ժամանակ հանգարց հիշեց, որ չէ, Կավբյուրոյի որոշումը օրինական չի։ Այսինքն, երբ իրեն ձեռք է տալիս, իրանք ընդունում էին Կավբյուրոն, երբ որ չէին ընդունում, բայց պետք է միանշանակ ասել, որ Կավբյուրոն, այսինքն
Ռուսաստանյան, բոլշևիկյան, կուսակցության, կովկասյան բյուրո կոչած գաղութային այդ մարմինը պարտիական, որը ռազմական մեթոդներով ճնշում էր Կովկասի, հարավային Կովկասի ժողովրդին, հատկապես հայ ժողովրդին, իրավունք չի ունեցել որոշումներ կայացնելու եւ սահմաններ գծելու այստեղ։ Այդ իրավունքը ունեցել է ճանաչված միջազգային կազմակերպություն Ազգերի լիգան, որը հօգուտ Հայաստանի է ճանաչել այդ տարածքները, բայց մեր այդ խղճուկ ողորմելի վարչապետ կոչեցյալը եւ նման գաղութային ողորմելիները, որ գնում են Եվրոպաներ եւ արտասահմանյան այլ երկրներ, նրանք 30 տարի շարունակ, օրինակ թեկուզ Տիգրան Մեծի մասին խոսած, բա Տիգրան Մեծ արքայից արքա ունեցած ազգի ներկայացուցիչը գլուխը ծուռ նստում է մի քոչվոր ժողովրդի ներկայացուցիչ առաջ, որը Ռուսաստանի խաբեական այդ քաղաքականության հետ միասին մատուցում է Հայաստանին, որ իբր թե դու ագրեսոր եք եւ Ադրբեջանի հազարամյա հողերը զավթել եք, օրինակ համար Երևանն էլ թուրքական քաղաք է, կամ հաղթական հայկական պետության եւ նրա բանակի առաջնորդը հանդիսացող գերագույն գլխավոր հրամանատարը գնում է գլուխը ծուռ նստում է, լսում է նման տխմարություններ, այսպես են պահում իրանց։ Սա եմ ուզում ասել, որ պարոն Հարությունյան, պարոն Բաղդասարյան, մենք պիտի ձերպես պայքարող անձանց միջոցով, մեր ժողովրդի այդ պայծառ ուղեղների միջոցով, ինտելեկտուալների միջոցով կազմակերպենք համահայկական մի ամբողջ շարժում մոլորակով մեկ։ Օրինակ դուք կարող եք կազմակերպել հայ իրավաբանների համահայկական միություն մոլորակի մասշտաբով եւ օրինակ համար բարձրացնեք թեկուզ այդ ձեր նշած պայմանագրերի հարցը։ Դատ բացել օրինակ թեկուզ Սումգայիթյան ցեղասպանության հարցով, եթե Ռուսաստանի դեմ դատ բացվի, նրանք այլևս երբեք հայ ժողովրդի դեմ չեն կարողանա ոչինչ անել, որտեղ վիթխարի միջազգային պատասխանատվության տակ են եւ ամբողջ արևմտյան աշխարհը մեր կողքին կլինի։ Եվ այսպես բազում հարցեր, այս մասին կխնդրեի ձեր վերաբերմունքը, խնդրեմ։ Ուրեմն մի քիչ ես դուրս գամ մի նախադասություն ասեմ, այսօր Հայաստանը անդամակցում է մի կառույցի, կոչվում է Եվրասիական տնտեսական միություն, որը ունի նաև դատարան, տնտեսական դատարան Մինսկում է գտնվում։ Եթե պատկերացրեք, նույնիսկ եթե այսպես մեր իշխանավորները բոլորը ուզում են այդ Եթմստանի մասը կազմել եւ այդտեղից էլ դուրս չգալ, կարելի է այդ նույն Մինսկի դատարանում բարձրացնել այսօրվա դրությամբ այն տնտեսական հարցերը, որոնք կեղեքում են Հայաստանի Հանրապետությունը, մասնավորապես գազային պայմանագիրն է, երկաթգծի պայմանագիրն է, պարտք, գույք պարտքի դիմաց պայմանագրերն են։ Մի օրինակ վերեմ, Դուշ Սանտուշին, Անգոլայի պրեզիդենտին, 3.5 միլիարդ դոլար Ռուսաստանը զիջեց։ Հայաստանի 100 միլիոն պարտքի դիմաց, եթե իհարկե կար, որովհետև այո, լավ ասացիք։ Դժվար է ասել, թե ով էր ում պարտ։ Այո։ 100 միլիոն պարտքի դիմաց տարան մեր ամբողջ ստրատեգիական կառույցները։ Այլ որ խոսում ենք այսպես դաշնակցային հարաբերություններ, այդ ամբողջ կառույցները վերցրեցին իրանց, ինչի այսօրվա դրությամբ Հայաստանում մեկ աշխատատեղ չբացեցին։ Ինչի միջազգային չափանիշներին բնորոշ որևէ մեկ տնտեսական օբյեկտ Հայաստանում չկառուցվեց։ Այո։ Իչե որ այս ամբողջությամբ Հայաստան ուշադրություն դարձրեք այն ինչ որ այսպես ժողովրդի լեզվով ասեմ, քեշ փող է բերում, սա հոսանքն է, գազն է, կապն է, բենզինը, ցանկ, որը որ արձեր, որ պետք է վճարես, որպեսզի դրա դիմաց ստանաս այդ ծառայությունը։ Այդ ամբողջը գնում է Ռուսաստան։ Այո։ Այսինքն ունենալով այդ աստիճանի մեջ շահագրգռվածություն Հայաստանի տնտեսական ոլորտի մասին է խոսքը։ Տնտեսության նկատմամբ եւ Հայաստանից քերում տանում են այդ ամեն ինչը քեշ փողն են տանում Հայաստանից եւ Հայաստանում որևէ տնտեսություն չունենալը, սա իրոք հաստատում է, որ մեր երկիրը ամբողջությամբ գաղութացված է այդ ամենի տակ ամտում եւ բնական է, գաղութացված երկրներում նշանակում են ընդհանրապես սատրապներ, նշանակում են ընդհանրապես նամեստնիկներ, որոնք իրականացնեն այն քաղաքականությունը, որը հարիր է, որը նպատակահարմար է այն մետրոպոլ իշխանությանը։ Սա է վտանգը այս երկրի համար, որ երբևէ մտածում ենք, որ կարողանանք ինչ-որ ուժ ունենալ, որ հակադրվել, որ ասել գիտեք ինչ, տարիներ շարունակ դուք ոչ միայն մեզ խաբել եք, այլ նաև թալանել եք եւ դա կարողանանք փաստացի ապացուցել։ Շատ դժվար է ռուսներին համոզել, որ իրենք սխալ են։ Միջազգային դատ պետք է բացել, պետք չի համոզել, միջազգային դատ, միջազգային ատյաններում։ Հիմա տեսեք, եթե տեսեք Ուկրաինան բացեց եւ իրեն 3 միլիարդ վերադարձնում է Ռուսաստանը։ Ստիպված տալիս է, որովհետեւ միջազգային հանրությունը, միջազգային դատարանը պահանջեց եւ ռուսները ստիպված տալիս են։ Եվ հիմա էլ մի քանի օրից Հաագայի դատարանում մալայզիական ինքնաթիռի հարցն է բարձրանալու։ Հոլանդիան, Մալայզիան եւ 5 երկիր Ուկրաինան
դնելու են այդ հարցը նրանց առջև եւ ոչ միտեղ չի փախչի Ռուսաստանը ինչքան ուզում է իրենց համալությունը փոխեն որ իբր միջազգային իրավունքը վեր չլինի եւ ընդդատյա չլինի իբր թե Պուտինն ու իր ռեժիմը բայց դա չի օգնելու որովհետեւ Հիտլերը նույնիսկ դուրս եկավ ազգերի լիգայից բայց վերջում իրենց բոլորին դատեցին չէ ուր պիտի փախչեն Նյուրնբերգ է սպասում Պուտինին եւ իր որ 2009 թվականից սկսած արդեն Եվրոպարլամենտի որոշումից որ Հիտլերն ու Ստալինը նույն հարթության մեջ են, այսինքն նացիզմն ու ֆաշիզմը ու սոցիալիզմը, կոմունիզմը նույն հարթության մեջ են։ Այս առումով իրականում եվրոպական կառույցների համար արդեն լուրջ ազդեցություն է այդ պարլամենտի Եվրոպարլամենտի որոշումը։ Եվ իրականում Ռուսաստանին վերաբերում են որպես տարիներ շարունակ ագրեսորի եւ եթե իրականում այդ երկիրը ագրեսոր ա եղել ենթադրենք Մոլոտով-Ռիբենտրոպ պակտի ժամանակ եւ այլ երկրներից տարածքները զավթե որոնց մի մասը այսօրվա դրությամբ դեռևս պահպանվում է թե Ռուսաստանի կազմում թե Բելարուսի եւ թե Ուկրաինայի Մոլդովայի Բեսարաբիա Մոլդովայում Բրեստը Բելարուսում Լվովը Ուկրաինան Վիբորգը Կալինինգրադը Ռուսաստան եւ այլն։ Սա երկրորդ աշխարհամարտից հետո տեղ ունեցած իրադարձություններն են եւ պատերազմի արդյունքում, այսպես ասած, սովետական միության կամ ռուսների տարած հաջողություններն են։ Եվ եթե երկրորդ աշխարհամարտից հետո տարած հաջողությունների արդյունքում այդ երկրները պահպանել են իրենց տարածքները, մտցրել են իրենց տարածքների մեջ եւ պահպանել են իրենց ազդեցությունը տարածքների վրա, ապա առաջին աշխարհամարտի արդյունքների առավել եւս պետք է ընկալելի ընդունելի լինեն բոլոր երկրների համար, որոնք որ այսօր այդ տարածքները կարողանում են համարել իրենցը։ Այդ նույն ձևով մենք պետք է ունենանք մեր դաշնակիցները Ուկրաինայում եւ Բելարուսում, որովհետեւ հակառակ դեպքում պետք է իրենք պատասխան տանեն հարցին, թե ինչպես են արևմտյան հողերը սովետական միության ժամանակ անցել իրեն։ Այս պարագաներում մենք պետք է իրականում փնտրենք դաշնակիցներ, ոչ թե Ուկրաինայի հարցում միշտ գնանք հակառակը քվեարկենք, ինչպես ռուսներն են ուզում եւ դրանով ճշնամացնենք նաեւ Ուկրաինան դարձել է Ադրբեջանի, այսպես ասած, բնական դաշնակիցը։ Դա մեր պետական քաղաքականության ոչ adekvat գործողությունների արդյունքն է։ Ինչ վերաբերում է դատին, ես մի քիչ այսպես օրինակը բերեցի տնտեսական դատարանի, բայց եթե Հայաստանի այսօր կառավարությունը նույնիսկ այդ Եվրասիական տնտեսական միության մեջ չի կարողանում այդ դատը բարձրացնել, արտաքին հարաբերություններում ես վատ եմ պատկերացնում։ Բայց Աստվածս մի արասե, որ հանկարծ փորձեն Հայաստանի պարտադրեն այդ տարածքների հանձնման խնդիրը, այդ ժամանակ իրականում Հայաստանի իշխանավորներից շատերը Միլոշևիչին երևի երանի կտան, որովհետև հակառակ դեպքում անպայման Հայաստանը կդիտվի անմիջապես ագրեսոր օկուպանտ եւ Հայաստանի իշխանավորները կդատվեն հենց այդ դաշտում։ Չմոռանանք, որ մենակ Միլոշևիչ չէր, այնտեղ Կարաջիչ եւ մյուսներն էլ կային։ Ուրեմն ասել կուզե, որ եթե այսօր Հայաստանի իշխանությունը այդ ամենը չկարողանա հանկարծ չհասկանա եւ հանկարծ գնա այն իրեն թելադրողների ճանապարհով, վաղ մյուսօր ինքը կփորի նաև իր գերեզմանափորը։ Պարոն Բաղդասարյան, ես ես հասկանում եմ, բայց դա այդ լախտը հենց պահում են ռուսները Հայաստանի այս գաղութային իշխանությունների գլխին, որպեսզի ավելի խելոք ծառայեն իրենց, բայց ամբողջ հարցը այն է, որ եթե մենք նորմալ ազգային իշխանություն ունենք եւ ոչ թե ընդամենը դուխով բառը գլխարկի վրա գրած ողորմելի մեկին, որը չի կարողանում իսկապես հայկական ազգային շահերը պաշտպանել, ուրեմն մենք պիտի հարցակման գնանք եւ ոչ թե թույլ տանք, որ մեր կառավարությանը դատեն նման մակարդակով։ Եվ դրա համար է, որ ես ասում եմ, առաջին մենք պետք է հայ ժողովրդի աչքերը բացենք, որպեսզի իշխանափոխություն անի եւ նորմալ ազգային կառավարություն բերի Երևանում իշխանության եւ երկրորդը, մինչեւ այդ էլ, եթե մենք դեռևս չենք կարողանում դրան հասնել, մենք պետք է մտածենք այն մասին, որ ամբողջ աշխարհի հայ իրավաբանների եւ մյուս ինտելեկտուալների, քաղաքագետների, մյուսների ուժերով կարողանանք միջազգային ասպարեզում բարձրացնել հայկական այս հարցերը, որոնք իրականում հայկական հարցի մասերն են եւ կարողանանք Ռուսաստանին եւ նրա դաշնակից Ադրբեջանին, Թուրքիային զսպել։ Եվ այստեղ է, որ մենք բնական դաշնակից կունենանք արևմտյան երկրներին։ Իմիջիայլոց Ամերիկան նաեւ Ռուսաստանի համար է բնական դաշնակից, բայց նրանք երբեք չեն հասկացել։ Նույնիսկ այն ժամանակ
ժամանակ, եւ որ գնացին Հիտլերի հետ ուրեմն գործարքի եւ փորձում էին արևմտյան աշխարհը կործանել, եւ որ Հիտլերը շուռ եկավ ու իրենց դաս տվեց, ընդամենը մի քանի ամսում հասավ Մոսկվա, վայնասունը դրեցին եւ Ամերիկան ու Անգլիան է որ փրկեցին Ռուսաստանը, որ քարտեզի վրա այսօր կա Միացյալ Նահանգների ու Բրիտանիայի շնորհքն է առաջին հերթին եւ 100 հազարավոր են հայերի, որոնք իրենց գլուխը դրեցին, որ Ռուսաստանը ողջ մնա եւ այսօր շնորհակալություն նրանք եւ հայ ժողովրդին եւ արևմտյան պետություններին տեսնում եք ինչպես են տալիս։ Այդ երախտամոռ երկիրը Ռուսաստանը կործանման արժանի է, ես կարծում եմ, եւ պետք չի փրկել նրան, ես այդ մասին ասել եմ դեռ 1988 թվականի Սումգայիթյան ԵՌՆ-ի ժամանակ։ Վկաներ կան այդ մասին, քաղաքագետներ բան ներկա են, լսում են, ես անուն ազգաններով հետո մի օր կասեմ։ Ես ասի, որ խորհրդային միությունը փլուզվել է, որովհետև հայ ժողովրդի հանդեպ ամենաոճրագործ քաղաքականությունից եւ երախտամոռ այդքան բան արած ժողովրդին այդպես վերաբերվեց Սումգայիթով եւ այլն։ Եվ 91 թվականի դեկտեմբերի 25-ին Սովետի դրոշը իջավ Կրեմլի վրայից։ Եվ գալու է նաեւ այդ որ Ռուսաստանն է փլուզվելու 6 մասի առնվազն բաժանվելու Ռուսաստանը 6 կտորների եւ Հայաստանը մասնակից է լինելու այդ կայսրության փլուզմանը, ինչպես 12 այլ կայսրություններ են փլուզվել Բաբելոնից սկսած։ Եվ Ռուսաստանը դրա հերթականն է լինելու անպայման, բայց դա մեր խնդիրը չէ հիմա, մենք դրանով ոչ ուրախանում ենք, ոչ էլ մտածում։ Մեր խնդիրն է միանալ համաշխարհային քաղաքակրթությանը որպես նորմալ այդ ընտանիքի անդամ եւ մեր ժողովրդի աչքերը բացել ու ցույց տալ որն է ճշմարտությունը եւ այստեղ է որ ես ձեզ եմ տեսնում ձեր նմաններին, մեր զինակիցներին, համախոհներին, Հայաստանի իսկական քաղաքացիներին, հայ ժողովրդի նվիրյալներին եւ շատ կցանկանամ որ ձեր պես անձանց հետ բազում այսպիսի հարցազրույցներ ունենանք, բացենք մեր ժողովրդի աչքերը, ցույց տանք նրանք ճշմարտությունը, տեսնեն որ կան պայքարող մարդիկ, տեսնեն որ չի չորացել հայ ժողովրդի արգանդը եւ երբեք չի չորանա որ նա ծնելու է իր համար պայքարողներ, որ այդ մարդիկ կարողանալու են հայոց դատը պաշտպանել միշտ եւ Հայաստանը լինելու է ազատ, անկախ եւ միացյալ։ Եվ մենք պիտի վերականգնենք մեծ հայքը եւ ես կարծում եմ հենց այդ զգացումն է որ դուք կրում եք ձեր սրտում այն ամենավաղ տարիներից իսկ եւ ձերպես բազում անձինք ունի հայ ժողովուրդը, որոնք պատրաստ են զինվորագրվելու նրա այդ մեծ հայքի դրոշի տակ։ Ես շնորհակալ եմ ձեր այսօրվա շատ հիանալի հարցազրույցի համար։ Հուսով եմ մենք դեռ բազում խնդիրներ ունենք իրար հետ շոշափելու, որովհետև այնքան անսպառ ու տարօրինակ է հայկական ներքաղաքական եւ արտաքին քաղաքական խնդիրների դաշտը, որ ընդամենը մեկ հաղորդում նույնիսկ եթե ժամ ու կես տևի չեն կարողանալու սպառել, պարոն Բաղդասարյան։ Ամեն դեպքում չափազանց շնորհակալ եմ ձեզ հետ այսօրվա հետաքրքիր եւ կարծում եմ արդյունավետ զրույցի համար։ Շնորհակալություն։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Եթե կուզեիք ամփոփիչ խոսք ասել, հաճույքով կլսենք ձեզ։ Ուրեմն դուք ստեղծում եք մի դաշտ, որը համախմբում է իր շուրջը նաև այդ մտածողների, մտավորականների։ Սա շատ կարևոր է եւ դրա համար մենք ձեզ շատ շնորհակալ ենք եւ ազատ մտածող մարդիկ, ովքեր որ այսօր ընդգրկվում են այս ամեն կառույցում, սա հնարավորություն է տալիս ստեղծել այն բջիջը, որը կարող է, որը վաղը իրականում միջազգային ատյաններում ներկայացնելու երկիրը։ Հեռու չի իրականում այն օրը, որովհետև ձեր շնորհիվ, ձեր հնարավորությունների նաև շնորհիվ, այսօր մենք արդեն թևակողում ենք այդ դաշտ եւ շատ ճիշտ նկատեցիք, որ իսկապես այս առումով թե Սփյուռքը, թե Հայաստանում ապրող հայությունը, այստեղ պետք է լինի իրականում միասնական, որպեսզի ազգային պետական շահերը կարողանա միջազգային կառույցներում ներկայացնել։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ այս հերոստա հաղորդման համար։ Շնորհակալություն պարոն Բաղդասարյան դարձյալ, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ հուսով եմ հեռանկարում բազում կարևոր ծրագրեր կլուծենք, այդ թվում նաեւ հարցազրույցներ անշուշտ կունենանք։ Շնորհակալություն դարձյալ։ Այսքանը հարգելի հեռուստադիտողներ, ձեզ հետ է փաստաբան Հարություն Բաղդասարյանը, մաղթում եմ ձեզ ամենայն բարիք։ Շնորհակալ եմ։